Զորավար Սեփո պատմական վերլուծական կենտրոնը շարունակում է իր հանդիպում քննարկումների շարքը։ Այս անգամ հետագա մի շարք հանդիպումները կազմակերպելու են պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Ներսիսյանի հետ ար쉬վի արնելով պետությունում ծիրող իրավական, քաղաքական եւ անվտանգային տեսակյունից մի շար կարեւոր հիմնահարցերի արդիականությունը։ Բարևձե։ Բարևձե։ Պարոն Ներսիսյան, եկեք մի փոքր քննարկենք Հայաստանյան ներքաղաքական իրադրությունը եւ փորձենք առավել հանամաչելի կերպով բացատրենք կամ ավելի շատ ներկայացնենք, թե ինչ է տirում այս պայն հայաստանյան ներքաղաքական կյանքում, կարելի է դա բնութագրել քաոս թե ոչ, որն է ձեր կարծիքը, որովհետև շատ դեպքերում հասարակությունը ամեն դեպքում բաժանված է մի քանի հատվածների, որոնք որ միմյանց տալիս են տարբեր ըտակներ։ Ես դա բնականաբար ազդում է ոչ միայն քաղաքական, այլ նաև հասարակացիական եւ ամոթանգային կյանքի վրա։ Հայաստանի ներքաղաքական կյանքը Չի ասու է, չի ասի լրիվ խաոսային է, որովհետև ժողովրդի իստвар մի զանգված իր արորիա աշխատանքային գործունեության մեջ է, իր ընտանիքի կանքի ապրստի ապա ման խնդիրներով է զբաղված, բայց քաղաքական ուժերը իմ գոյն ամոզման ոչ ճիշտ քաղաքական վարվելակերպ են որտեղել, որը հաստորեն մի ելակետից է բխում անպայման ցույց տալ որ իրենք ավելի ճիշտ են։ Ես դես ասանկյունից որ խնդրին մոտենում ենք, մեր ներքաղաքական կյանքը ապրում է շատ մի բարդ ու հակասական մի ժամանակաշրջան, որը ամենայն դեպս հայոց երկրի 3 պետականությունների գոյության ընթացքում, եթե ինչ որ հատկապես երրորդ հարաբերության այս ընտրանքում որովհետեւ դեր խորթային հարաբեության մասին վերապահությամբ քննтрим պետք դկկ մտնանք։ Եվ հայաստանի երրորդ հարաբեության պայմանտասնում իբր որ այդ նախադեպը շատ են քրքերել արված։ Եթե ասենք նախքինում մինչեւ 1918 թվականի իրադարձությունները, այլ այդպեսի բաներ լինում էին դրվում էր իսխանության հարցի, ընդրությունների հետ կապված քաղաքական ուժերը պայքարում էին, մեկը մյուսին հատաբանում էր, լիեր էրում էին, մեկը ասում էր դու ցեղասպանություն արդը չես ճանաչում, օրինակիաբար մեկը ասում չես դնում քո ծրագրային դրույթներում կամ Ղարաբաղի խնդրի լուծումը չես տալիս եւ այլն, այսպես բանավիճում էին, բայց հիմա բարդ թե ինչ իրավիճակող, հատկապես 2020 թվականի այդ պատերազմից հետո, 44 օր առաջ հետո արդեն անընդհատ տրվում է մի կողմից, ես էլ դերվում է իշխանության հարց դավաճանների հարց, հասել է այնքան մի բանի, որ ասենք մեկը երբ որ միյուսի հետ քաղաքական առումով ունի տարաձայնություններ, անպայման նրան կոճում է թուրք դավաճան, դա քաղաքական մշակույտ չի։ Դա նշանակում է, որ մենք իրոք քաղաքական առումով նոր մշակութային ուրեմն դասեր դասեր ստանալու կարիք ունենք։ Մեր կա, ներքաղաքական ուժերը հստասալ հետ եւ պլյուս դրան նպաստում է ես ներքաղաղական անկայունության արտակին անկայունությունը արտակին քաղաքական մարտահրավերները զսպելու կամ դրանց դիմակայելու կամ դրանցից ճիշտ երկ կտնելու այս խնդիրը, որը իհարկե հեշտ չի եւ ամեն մեկը չի բերում իր լուծումը։ Այդ բն փոխանակ լինի կոնսոլիդացիա, հասենք այն կոնկրետի համար հենց չեմ ասում արցախի խնդիրը արցախի խնդիրը ինչ որտեղ հենա մնում է որպես ռուսական, չէ՞, այդ ազդեցության տակ է արցախը եւ հենա արցախի խնդիրը թողնենք մի կողմ առաջ, բուն արդեն հայաստանի հանրապետության ավտանգության արտակին ավտանգության հարցն է։ Եթե միայն առաջ արցախի խնդրի շուրջ ժիմա արդեն շատ բարդ արտակին իրավիճակի։ Եվ ամենա կարեւորը, ասենք որ այդ ներ քաղաքական անկայունությունը որ գնահուսվում հա է ու հրաարվում է որոշ քաղաքական ուժերի կողմից ուրեմն նրանք ինչպես Yerevan-ի այլի է այդ մասին ասել տարբեր արիտով, չգիտեմ ձերդ հարցազրույցի թե մեկ ուրիշի ասենք չեն դնո, չի դրվում, ասենք այն քաղաքական լուծումների այլ entrank-ը որը ասենք թե իշխանությունների դեմ իրենց պայքարում ներքաղաղական ճաշտում կհնչի համոզիջ եւ բոլորին կմիավորի ասենք եթե ես ասենք ասեմ ու ես հարցը փակեմ ասենք օրինակ ես կլինեմ կողմնակից այն քաղաքական ուժին որը վերկե նաեւ կետ առ կետ բերի տնի թե այս պարագայում ինքը ինչ կանի եթե գա իշխանության եւ տեսնեմ որ դա ասենք արդյունավետ է ես ելլասենք իմ բողոքի քննարարությունների ճապով կկանգնեմ նա կուխկի, բայց ցավոք ծերտի դա չկա։ Հիմա շատերին թվում է, որ եթե իրենք կան իշխանության, ուրեմն իրենց համար լուծումները հեշտ են, ինչ որ արտակին քաղաքական լուծումներ։ Ես էլ տարբեր արիտներով դա ասել եմ, այդ նույն բանը երեք Պետրոս Ղազարյանի հյուրներն առաջի դահակագհայ եթե, նայսիկ նա ինքն նա էլ օրինակ այդ խնդիրը ինքը շշտեց էլի որ հիմա ով էլ որ գա նույնն անելու հല്ല կարող է ավելի բարձ իրավիճակը։ Պարոն Արսիսյան, դուք նշում եք, որ ներհասարակական մասշտաբով եւ նայ վ քաղական իմաստով կա ոչ համախնվացություն, այլ հակառակը պարակտվածություն, բնականաբար դա ակներով է արդեն մի քանի տարի։ Ինչն է պատճառը, չկա մի քաղական ուղի կամ նույնիսկ լավ առաջարկներով հանդես եկող քաղական ուղի, որը ներկայացնի մի համապարփակ ծրագիր երկիրը այս ցաներագույն իրավիճակից դուրս բերելու համար, եւ եթե նույնիսկ կա, խոսքը ոչ թե դե անձերի մասին է, այլ կոսակության, այլ տեսական օրենք, եթե ընդդերենք լինի այդպիսի փաստաթուղթ, որն է պատճառը, որ չկա համախմբում միավորում, որտեվ ինչպես դու դուք նշեցիք, շատ դեպքերում երկրի համախնվածությունը որպես այդպես էլ կարող է մի առրելի ուժ դառնալ արտաքին քաղաքական լրջագույն լճակներ ցերբերելու համար։ Մեր քաղաքական ուժերի այդ բարակտվածության ամբողջ գնահատման ֆոնի վրա ես չեմ տեսնում, ասենք, մի ինչ-որ քաղաքական ուժ, որը բերի մի լուծում։ Այդ լուծումները ես չեմ ասույ, հենց ռոմանտիկ։ Ռոմանտիկ քաղաքական ռոմանտիզմով կարող է տարվել քաղաքական ուժեր, քաղաքական գործիչներ, ասենք ընդգնելով դրագիրը, մագիրը, մաքուր ձևով, իրանք երևակային, որ այսպես լավ կլինի առանց լուրջ հաշվարկներ անելու։ Բայց սա արդեն տանում է ոչ թե ասենք ռոմանտիզմի կարող կարող է բնորոշել ոչ թե քաղաքական ռոմանտիզմ, այլ այդ բոլորը ծրագրերը ֆանտազիայի դաշտից են։ Ասենք, ասենք հլը հիմա ոչ այդքան որը հետեւես վերջի իրադարձությունները այս որտեղ որոշ առումով ես ասեի մեղմեցին ասենք ոչ հեռավորանցալու ամիսներ առաջ նույնիսկ դեռ մենք խոսում ենք հայ դատից, չգիտեմ טורקիի հետ այդ հարաբերությունների հետ կապված բանջատիրությունից, չգիտեմ, դա իսկ բոլորի մասին դուք հոսելը դա արդեն ասեմ որում ոչ թե ռոմանտիզմի, այլ ֆանտազիայի դաշտ է։ Հիմա իսկ նա չկա այդպեսի հստակ ծրագիր, նախ կնում էլ չկա։ Չէ 18 տիվներ։ Ասենք Արցախիゃ քանդրի շուրջը, չէ, ասենք օրինակ արաճի նախագահի հայաշարականի պարտադրանքից հետո, որը եղավ իբրև թե Արցախը ծախելու հիմքով, որ չէ, Լևոն Տեր-Պետրոսյանը ծախում է Արցախը, ոնց կնի եւ ներս այդ իշխանությունը, այսինքն դա առի դեր, բոլորը, ասենք, բոլորն էլ ինչի շուրջ են բանակցել։ Երկրորդ նախագահն էլ, երկրորդ նախագահն էլ առնացեն նույն ճեւով ասենք հլը ավելի զիջումների առումով ճշտամուկ ճշտամի մեզամարտ ճշտամի կողմի պարտադրանքներ կո եւ ամեն անգամ դա շատացել է ի՞նչ ի՞նչ շուրջը որ ի՞նչ տան ի՞նչ բան։ Չէ, ի՞նչ եւ դա գնալու եւ այդ բանը ովքեր որ ասել են կամ իշխալության, թե պետի իշխալության փոփոխությունը Հայաստանում այդպես չի, որ ասենք իրոք ժողովրդավարական ընտրությունների ճարապարով է եղել հարավատ երկրորդ նախագահից ցածումը երրորդ նախագային, այլ իրոք իշխանությունը հեղափոխության հեղափոխական շարժման ճարապարով վերցրել է Նիկոլ Փաշինյանը, ես դավադրությունների տեսությունների կորոնակից ջեմ, բայց միշտեր ինչ որ ուժեր այստեղ խաղում են, հետո այստեղ կա արտաքին գործոնը, էլի։ Բայց ասենք, օրինակ այստեղ կան տարբեր քաղաքական ուժեր, չէ, ինչպես ենք ոչում ազգային ԲՎՌ, ինքնակառավարման, ավանդական մեր հայապահպանական աշխատություն, որի ուսակցական մեծերի քաղաքական ակումբները, եթե մենք գնանք, մենք կտեսնենք, որ նրանք շատ խելոք քաղաքական գտակներ են թողել եույթ կտակները ցավոք selectedCard-ի իրաց շատ առանձնորտ են, չէ՞, առանձնորտ են ոչ թե։ Այդքան էլ հանտեսել են, որ չեն կարտածել դրանց մասին կաղապար չունեն։ Եվ ես ես իքս ասենք օինակի համար չեմ պատկերացնում, ասենք Հայաստանի կամ Արցախի քաղաքականապակայի առու մտահոգի ինչ որ քաղաքական ուժ վեր կեն, հա, անընդհատ մի կողմի։ Խարկոցի, ոտնահարի մի կողմին գովի եթե դու անընդհատ մի կողմին ես գովում դա քաղաքականություն չի քաղաքականությունը մեշտապես փոփոխվող բան է դու չես կարող անընդհատ նայել որ ասել որ այսպես պետք է լինի այսպես պետք է լինի օրինակ հիմա ճի է որ ոմանք ասում են արեմուտ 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 մենք էլ ենք մի քիչ էլ այդ մասին խոսել բայց դու եթե ար անընդհատ արեմուտի գով դնաս արու շատ անգամ այն այնպես էս այդ արեմուտքի գով կանո այնպես վարթագույն քաղաքական կապակայես պատնանշում էլ խիղճ ժողովրդին, որը հիմա вахացած է։ Այս ծերա որ առաջի հարցի պատասխանը ու դա էլ ասի, ժողովուրդը հիմա վախեցած է։ Շատերը մտածում են, հոսք կլինի վաղը։ Ինչու որ մենից մտածում են, որ իշխոր տեղեր կտեն, որ այդտենց փախնեն։ Փախչեն։ Ինչի՞։ Մեր արտակին ճշնամուծ ավելի վտանգավոր են։ Հենց այդ ներքաղական ուժերը, որոնք վախ են զերման ու տարբեր պատճառներով, որոնք կապ ունեն նաև արտաքին ուժերի հետ։ Հիմա անդրադառնամ այս նախորդ մտքին։ Հիմա այս արտաքին ուժերը իրենք այստեղ բաղում են ոնց որ ասած 5-րդ շարասյունը։ 5-րդ շարասյունը, 5-րդ շարասյան կարգառունները, -կար -կար այստեղ այնպիսի բաներ են ասում, այնպես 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 են ներգրացնում, ոնց որ թե նրան գիտեմ բոլոր ծրագրերը։ Հիմա ես ձեզ ասեմ, եւ դա խնդրեմ, ով կարող է ցույցը հակառակը այստեղ այ մենք հետ մի ասենք դեպի արտաքին ուժերը բառանաս։ Ասենք արտաքին ուժեր ասելով ես հասկանում եմ այս տարածաշրջանում խոշոր արտաքին քաղաքական խաղացողներ՝ արևմուտք, ամերիկա, emirats-ն, անգլիա, նաև չերևածո։ Չերևածո ասենք Իսրայել։ Ե հիմա ասենք թե դես էք մանրանք այս մարտիկ այսպիսի բաներն ասում որ իրենց քաղաքական ստ ընտունները այդպես ասեմ էլի նույնիսկ այդպես չեն ասում եւ կա, կարող է նայվ նույնիսկ շատերը իրենք էլ զարմանան որ մենք նրանցից ինչ որ այդպես ծայրայղ ույսեր են կապում էլի ո՞նց ասեմ նր, նրանք ադ, ադ, ադ մարդիկ, այդ այդ մարդիկ ինչ որ նպատակներ են այստեղ իրականացնում ի վնաս մեր պետականության Իշխանության կները, իշխանության հարցը այստեղ տարանջատենք պետականության հարցից։ Երբ որ պետականությունը վտանգ է սปառնում, մենք պիտի ինչքան էլ իշխանության հետ ունենք հակندهմ, որոշ առումներով պետքա դա մորանա, որովհետև իշխանության վնասելը տվյալ ող պահին, այս նշանակում է պետությունը վնաս, պետությունը վնասել։ Այսինքն այդ քննի շուրջը պիտի համակամքի։ Հիմա տարտակին ուժերի քարոզները տանելը թե հիմա ոնց որ պիտի դուսկանք այստեղից հապկից գնանք այնտեղ։ Դա մենք չենք որոշում, նրանք են որոշում։ Այո, ասենք օինակի համը հիմա մենք ինչ կանել որ ասենք չէ ենթարենք ռուսները, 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 ռուսները կգան այստեղ խնդիրը լուծեն կամ ասում են գոր ռուսները կգան ենթարենք դարեր առաջ երբ որ Հայաստանը Թուրքիայ ու Ղազաստանը դիվանացն Tactical-ը ասում ռուսները ռուսները կգան մեզ գազատագրեն, բայց նրանք եկան են ժամանակ, երբ որ իրենց պետք էր, երբ որ իրանց համար քաղաքական, կա, ռազմական, հասունացել էր։ Հիմա էլ ասենք որ ռուսը հանգարց, աստված ոչ արած են, որ այստեղից գնաց, մենք ինչ չեն անենք, չեն կարող իրենք ինչեմ ես ասում որ այդ ուժերը որոնք ներքի, այստեղ ներքին այստեղ ներքին փառակտում են ու, նրանք չեն գործում մեր պետականության ու մեր ազգի հավատարության շահերի ձեր։ Ամեն դեպքում եթե վերադառնանք ներքահաղական հիմնահարցերին հաշվի առնելով այն որ պետության ներսում մեծամասամբ ժողովուրդը կամ ինչպես արովել ընդունված է համարել հասարակություն անմիջականորեն չի մասնակցում քաղաքական գործընթացներին եւ իրադարձությունների որոշման նախագծմանն եւ կայացմանը ու մի կողմից ողնենք ընտրությունները որպես այդտիսին պետության վերնախավի հետ մեծամասամբ կապը ապահում են կուսակցությունները։ Եվ բնականաբար մեկ շափ հատ առաջ եղյունեցավ այսքան կարևոր իր դարձություն Հայաստանում, ինչպեսիներ նախկին նախագահների ամենայն ու այս կաթողիկոսի հանդիպումը։ Եվ բնականաբար այդտեղ նաեւ կարևոր է այն, որ մեծ օչանելով սեփական քուսակցական անկերներին, ընկ, հասարակության իրենց աջակիցներին համախնվել մեկ ընդհանուր արժիշուրջ եւ պայքարել հայաստանի հանրապետության համար, իհարկե համագործակցելով որվա իշխանությունների հետ։ Բայց մի այսպիսի տեսակ է դա, որ ամենքեր հաշվի առնելով ներկայիս իշխանությունների 44-րդ պատերազմի artigo-ով իրադրությունը, այսինքն նկորսված տարածքներ, պատերազմ եւ այլն մարտիկ նշում են որ որևէ կերպ չպետք է նրանց հետ համագործակցել, նրանց հետ քայլել հանուն պետության, այլ պետք է առաջնահերթ հեռացնել նրանց իշխանական այդ օղակից եւ այնուհետev կայացնել որոշում։ Ինչ է կարծում, անկեղծ են արդյոք այս մղումները, թե պարզապես աթորի ինչպես ժողովրդն էլ սիրում ասել կռիվ է գնում։ Ես էդ հարցի մի առիթով անջատ արձացել եմ այս մասին էլ գրել եմ կարծեմ մեր վերդուցական կենտրոնի Facebook-յան էջում նման հանդիպումները ողջունելի են։ ասենք մա՝ ուրիշ օրինակ берեմ ավելի լայն գլոբալ իմաստով, էլի, դա այսինքն պետություններ, որոնք իր, իրար հետ եղել են ճշնամի, մոլի ճշնամի։ Ասենք օրինակ խորտային միությունը։ Մինչև մինչև ասենք թե բանը, այո, երկրորդ տարաշկային պատերազմը եւ օրինակ մեծ բրիտանիա, չէ՞։ Չերչիլը ատելով ատում էր խորթային միությանը Ստալինին։ Բայց երբ որ տեսա խորթային միության հնարավոր պարտության դեպքում ֆաշիստների արդեն մեծ բրիտանիայի խնդիրը, երբ մեր կարևորագույն ռեսուրսները մեծ բրիտանիան ու ամենա կնրա անվտանգությունն է, չէ՞, արդեն վնասում, եւ ի՞նչ արեց։ Նա դարձավ Ստալինի ոչ թե բարեկամ այլ զինընկեր է քաղաքական համախոհը որ միասին ինչպես արեն այս վտանգը աշխարի ուրեր երկրագնդի վրա առաջ եկած այս վտանգը չեզոքացնեն հիմա նույնը վերաբերվում է ներ քաղաքական չէ արբուր ներ ներ քա եթե չկա ներ քաղաքական համախմբում մի խնդրի շուրջը արդեն քաղաքականության մեջ հաղթանակ տանելը շատ կասկածելի է まあ, այս դسانքնից որ մտնանք, նախագահների եւ ԵՀԱՓԱՌի հանդիպումը, ես չէի ասի Արցախի նախագահների, որովհետեւ այստեղ նրանք քննիչ լուծող չեն։ Համարդի դեպքում դա էլա ինչ որտեղ ժողովրդին, ժողովրդի ինչ որ մի մասին, ժողովրդը ժողովուրդը դա հարաբերական հասկացողություն է, էլի։ Բոլորը, օրինակ, պետքա դա ողջունեին, բայց, տեսեք, անմիջապես հենց այն հանդիպել սկսվեցին քարկոցել եւ հանդիպումից հետո է Եվ ինչպես արեստական բանով էլի ճշնավական, ասենք Լեոն եր Պետրոսյանը միշտ ասում են որ իր հաճա հաճーストラ կադրերն ընդրանք արեցին, ո՞ր, չէ՞, որոշ պարտիկան այսպես։ Հիմա նույնը Սերժ Սարգսյանի paw-ը, չէ՞, Սերսա, ինչպեսի՞ բաներ են պատտվում, չէ՞, տեսություններ դավալության, տեսություններ, որ նա հատուկ ելեց բանին։ Փաշինյանին տվեց իշխանությունը, որ այս բաներն ասում, որ ասենք, չգիտես, ո՞վ առ նրանց այդ ինֆորմացիան տվել, խողովեն արել է, ցն արել չէ։ Այս, տեսեք, այս այս ծավոքսպի սակը։ Այն դեպքում է, որ այս բոլոր ուժերը պետքա ի՞նչ անեն։ Բոլոր ուժերը համախմբվեին։ Մի բան էլ ասեմ, կոնկրետացնեն ձեր հարցի պատասխանը։ Իսկ մի հատ հետաքրքիր բան, որ ողակի մարդ ապ, ապշու, էլի ասենք օրինակի համար հանցադակոչումը հայոց ազգային բևեր, հասնած ծռերը այդ ազգային ժողովարական բևեր, ես հիշում որովհետև չեմ էլ ուզեցել հիշել։ Ասենք որ միշտ արևմուտքի գովքն է, չէ՞ այստեղանում, արևմուտք կարող այն ձեր համար ավելի կարևոր արժեք է, քան իրենց համար, էլի։ Եթե մենք ռեալ նայենք, ըստ մեր քտրին արևուտքի օկտակարության տեսանկյունից արծիք Եмма էր փորձած իշխանությունները սկսեցին արեմուտքի հետ այսպես ասած չակերտավոր սիրախ, ու սկսեցին ավել շատ թեակվել դեպի արեմուտքը։ Նրանք ասենք լրի ուրիշ տակտիկա ադրեցին, թե բանա, էլի արեմուտք, արեմուտ, բայց այս իշխանությունների հետ չկա դա։ Իսկ հետո սա ի՞նչ հան շնակում։ Ամենտեղ դու մի բակ գտնում ես, որ կպնես։ Ես չեմ միջվում իշխանությունների համար։ Ոչ էլ իձվելու մեկը իշխանություն կտա։ Ես մտածում ասենք Ինքս որպես պատմաբան, որ շրջurտի պատմության ինչ-ինչ aspects-երի ներսի նոր նորագույնության ինչ-որ խորհուրդամ ծալուտ մարդ, ինչ-որ չափով օգտակար լինեմ, էլի։ Հիմա ասենք նախագաները, ինչքան էլ ունեցել են հակասություններ, դեսեք հակնայտում են բազմը, որ ասենք Սերգե Սարգսյանը, Քոչարը, Սամվել Բաբայանը միացան եւ ստիպեցին Դևոնտեր Պետրոսյանը որ հայ ժողովրդականն է։ Лаավ, հիմա դա ողնենք, դա անցյալն է։ Հիմա կո այլնիկը կո պետությունը վտանգի առաջ է։ Չէ, ինչպես երեք այդ մասին խոսում էր առաջի նախագահ։ Այո, դուք դնես իշխանության հարցը մի կողմ եւ մի փորկեր նપાસտես, բայց թեկոս ժամանակավորապես, ասենք, տեսեք այն ժամանակ, որ ընտրություններ տեղ ունեցան անցած տարի, եթե Տերպետրոսյանը մի այդպիսի առաջարկով անդես եկա, որ ընդհանուր լաշինք կազմեն իրենք նախակարներն են, հետո իրաց տեխնացություններն են արան, բերեն նոր կադրերին, բայց դա ճնտում vez, կոճարանը ճնտում է սեր, էլի չգիտեմ, տարբեր բաներ են ասում։ Այնը էտ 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 ժամանակվամար ճիշտ է էին թե սխալ էին, ամենա դեպքում էլի ողջունելի կայլեր, էլի ողջունելի կայլեր, որովհետև դա կնշանակեր առողջ անդիմություն։ Հիմա չկա մենք անդիմություն չունենք, այտես նորմալ խորհրդարանական անդիմություն չունենք։ Բայց ես այդ հանդիպման մասին որ խոսես նախագահը էլի մինչև իրա խոսել է գրել է որ մի քիչ դժվար պատ է պատկերացնել այդ գործնական առումով ի՞նչ կտա այդ հադիպը կա կան առումով արդյունավետության առումով Փաշինյանին ինչ որտեղ մենակ չթողնելու առումով էլի որովհետև երրորդ նախագահ երկրորդ նախագահա չէ միշտ դրել է իշխանության հարց Երկրորդ նախագահանն էլ ինչ որտեղ դրել է քննադատել է, չէ՞, այս իշխանություններին էլի քննադատում, բայց ինձ թվում է նա իշխանություն հարց չի դնում հիմա։ Չի ուզենա իշխանություն։ Ես տենց եմ վերոցել, բայց երրորդ նախագահի հետ նա չի ուզենա միավորվել, եթե երրորդ նախագահը դնի իշխանության հարց։ Առաջին նախագահային իշխանության հդ, խնդիրը ի՞նչ է դա գործում։ Նա պարզապես ամենայն դեպս ես գտնում եմ իներգիստը շատ առնչված դնելու լավ անկամակով պայմանավորված որնա անկեղծ է որնա անկեղծ է այստեղ չես կարող ոտածել որնա ինչ-որ հետի նպատակներ է հետապնդում որովհետեւ անկեղծնա մտահոգված դրել է այս արձը բայց այդ եթե դա լինի դա շատ լավ կլինի եւ շատ լավ կլինի իհարկե որ վարչապետը ընդունի այդ դրա վրա գա, գրավերը կանստեն այդ գույնը սեղանի շուրջը եւ խոսեն ու ժողովրդին ասեն դե այսպես այսպես չէ, որ մենք պետք է գնանք, ինչպես մենք էլի խոսել ենք այստեղ դեզ էլ եմ ասել, որ մենք հիմա այնպես իրավիճակում ենք ապրում, որ մենք պետք է ինչ-որ տեղ մեր համար երկրորդականը, երկրորդականը դա այսօր է երկրորդական։ Երկրորդականն է Զոհը, որբիսի պայեն կարմատական։ Բայց ասենք հիմա մենք այս իրավիճակում Ելի սխալ ենք ընտրի մոտը։ Մենք անպայման, ասենք, այդ հանդիպում եղավ, էլի սկսում են, սա դու կարեցիք, դուք բանակը կանդեցիք, դուք էս արեցիք։ Փաշինյանն էլ իր սխալներն ա արել, ասենք 18-ին, ասենք կարող էր ինքը մեկ դավաճան են ասում, թե ինչ են ասում, չէ՞, բոլորին էլ ասում են դավաճանի։ Բոլոր նախագահներին էլ տարբեր ուժեր էլ ասում են դավաճան, դավաճան։ Երենն էլ արիցած շատ բան ասել։ Ես էլ մեկ-մեկ որ ասում եմ, ես իրավիճակում ենթար են գոր ինչի որ մենք ռուսաստանի հետ հակասությունների մեջ լինենք որտեվ ռուսները եթե գնան նորել ասեցի մեզ չեն արձնելու չէ հիմա ասենք ինձ էլ երբեմն չգիտեմ ինչ որ համառում են ռուսական facebook-ի չգիտեմ ինչ էวะ lever իդացք ոնց գալա լույսը մտնել դա ոնց ասեմ ինձ ամար կամ եղած կամ չեղած հիմա ասենք բոլորը մտած մեջ ուզում են կանդեն որ դա չլինի չկայանա Կաթողիկոսի pav-ով, կաթողիկոսն էլ, ասենք, չի ունեցել այն վերաբերմունքը իշխանության կողմից, որովհետև նա ինքն էլ, ասենք, այն հերգնակությունը չի ունեցել։ Վերջը, հիմա մեզ պետք է, որ մեր եկեղեցին ամենայն դեպքում չփլուզվի, ամուր լինի, որովհետև տարբեր աղանդներն էլ այստեղ քաղաքական խնդիրներ են ուզում, ոչ միայն։ Կրոնական քաղաքարխոսության տարածելու այդ գործտակ դրան ազգը պարակտելու Իմնական գործառույթն է իրականացում։ Ինձ ասար, որ է պարատվում աշխը, էլի։ Հա, հիմա ավարտեմ կներեք։ Այս տեսանկյունից ես եթե դրանք դնեն իշխանության հարց եւ ինչ որ մի բան փորձեն անել, Փաշունյանը լասիթ իրոք վերջը ի՞նչ խնդիր կա։ Համաձայնվի դրանց հետ, ծա կլինի արդյունավետ, որ վեր կենան խելոք մի բան ասեն այս ժողովրդին որ տեսեք ինչքան լավ միաց է միացել են մարտիկ եւ ասում են որ ես քնtilde այսպես պիտի լծվի թե ճի վարշապետը ասակ վերը կնում աս այս փաստաթուղթը ես պիտի ստորագրեմ ճի՞ մեկ էլ վերեն կնում աս տեսեք դավաճանական էլի հողերն է տալիս փաստաթուղթն էլ որը ստորագրի էլի ուրիշ բաներ ուզելու եթե դու կնքում ես հաշտության պայմանագիր դա արդեն նշանակում է պատերազմի ավարտ։ Այս դեպքում պայմանագիրը, եթե դու կընկում ես, հաստատ այդ պայմանագիրը ստորագրելու պային կամ ստորագրելու ց առաջ ու ստորագրելուց հետո նրանք, ովքեր են մեծ խաղացողները, նպաստել են, որ այդ հաշնության պայմանագիրը կընկվի, նրանք հաստատ որը ուրիշան դուլ չենք։ Այս դեպքում սանկյունից դա շատ ողջունելի, բայց ի՞մ կարծիքով ո՞չ արդյունավետ։ Որովհետև կան այնտեղ այդ հանդիպման մասնակիցների մեջ անձինք, որոնք դերևս դնում են իշխանության հարցը, ես այդպեսի անկես։ Չոր վարի կարդացի, ա, որ կարդացի։ Սա իհարկե ցավալի է։ Հիմա դնել իշխանության հարցը, դա շատ ավելի քթուلاصնի մեր պետության։ Անկախ եւ սա ասում անկախ իմ վերաբերմունքից, իմ համոզմունքից իշխանությունների գործունեության արդյունավետության կամ պակաս արդյունավետության առումներով։ Պարոն Ներսեսյան, յուրաքանչյուր պետության ներսում իհարկե քաղաքական գործիչները կարևորագույն դերակատարում են ունենում եւ իհարկե նաեւ անմիջական պատասխանատվություն են ունենում հետագայում կայացած որոշումների համար, բայց նաեւ կարևորվում են պետության ներսում գործող, իհենց գործունեություն իրականացնող մտավորականության դալինի աշակութային, դալինի, չգիտեմ, այլ ոլորտի ներկայացուցիչներ, ինչպես նաեւ արեստավար մասնագետները, տնտեսագետ, քաղաքագետ, դիվանագետ եւ այլն։

առիթ կդառնալ քաղաքական իմաստով միասնական դառնալու։ Ուրեմն ես ես ասում, շատ դերին է հարց տվեցիք։ Մտավորականությունը մեծ դերակատարություն կարող ունենալ։ Հիմա այս ներքաղաքական եւ արտաքին քաղաքական այս բարդ իրավիճակում, եթե համախմբվի։ Բայց ինչպես նախ կնում, հիմա էլ չի համախմբվու։ Իսկ ինչու։ Դե նախ, ասենք, մտավորականցյան Հայաստանի մտավորականությունը ներկա ցնք ինչա երaris ներկա է։ Ասենք մտավոր մտավորականությունը առհասարակ ու մտավորականներ էլ կարող են լինել գիտնականներ, քաղաքագետներ, պատմաբաններ, չգիտեմ, տարբեր մասնագիտության տեր ազնավորություններ։ Հիմա Հայաստանում, գիտեք, բոլորը, անկախ մասնագիտություններից, քաղաքականացված են մտավորականները։ Բոլորը ու մհարցնեք, ու մհարցնեք վերլուծություններ են անում, գրում են։ Հիմա մտավորականությունը սկզբառուն դին մտավորականի շուտ քաղաքական ուժի անթամ դինի հասկացան գնա իր պարտը կատարի ընտրություննա թե ինչա եւ այլ այդ քաղաքական ուժի ցրագրային դրույթների կամ մտեցումների համապատասխան եթե ինքը ընդունում է բայց շատ հաճախ մեր մոտ կա այսպեսի բան՝ ցավոք մտավորականության որևէ քաղաքական ուժի հարելը կամ այդ քաղաքական ուժի անթամացելը կամ նրա պատկանելիությունը այդ քաղաքական ուժի Բարբար առված է ուրիշ գործոններով։ Ուրիշ գործոններով։ Էլի ինչ որ մի խնդիր լուծելու, ինչ որ մի, բան, փաստը լուծելու, եւ ըստ էթե մտապայս մտաուտավարականությունը ընդառարկամ, պետք է լինի ապա քաղաքական, թեկուզ եւ լինի, ասենք, ինչ որ կուսակցության անդամ, բայց այսպես իրավիճակում մտաուտավարականությունը պետք է համախմբվի եւ կոչ անի միավորման, կոնսոլիդացիայի, համախմբման ահա ասեն ցոնսուր նախագահներն են չէ գնացել անկախ իրենց տարաձայնություններից փորձել են ինչ որបាន գհապարի միջնորդությամբ չէ որը չգիտեմ ասացին կարտիկը այնույնը մտաորական էր այսպես մի կղոր սեղանի շուրջը դի համախմբվեն մի ինչ որ մեկ լինի նախաձեռնող թե ի՞նչ որը դնեն վեր կնան ասեն հավաքվենք բոլորս միանանք մի կողմ թողնենք տարաձայնությունները եւ տեսնենք ինչ ենք անում ոչ թե ասենք Մտածենք այսպես, ծախում են մեր հողերը։ Ի դեպ, իվերջո եթե դու գտնում ես ինչ-որ մեկը ծախում է քու հողերը, դու էլի պիտի միավորվես, որ նրան չեզոքացնես, պես բերես մի ուրիշին, որը քու հողերը չծախի։ Ամեն դա կամ պարզապես աղաճան ծախող։ Հա, աղաճան ծախող եւ այլն՝ իրար թուրք գորալով, էլի։ Ազանգ ես մի էս ամառը որ բաները էին լինում ծույցեր, երթեր եւ այլն, որ գորմեն թուրք-թուրք Ու որ մի հատ հակառակ բան ասեմ, ասում են թուրք, ես կատակոմի գրառում եի արել, որ այնքան իրար հեսա դի կորակ թուրք, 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 հետո թուրքերը ասում դու կելեք թուրք, բոլորը դի իրար գොරալով թուրք գարակ թուրք, մենք էլ եք թուրք, դու կելեք թուրք, էլի իրարից ի՞նչ եք ուզում։ Էլ մեզնից ի՞նչ եք ուզում։ Եկեք իրարից ապրենք։ Որովհետև մտավարականությունը շատ կարևոր դերակատարություն դի ունենա։ Եվ ո՞չ հիմա նախկինում են նա ճի՞ ունեցել տարօրակալություն ասենք, մեկ տարօրակալությունը պատկերացնում եք այսպես, մի քանի մարդ 100 մարդ, 200 մարդ դնում, հավաքում են մի հատ բան են գրում, քոջ են գրում, թե հայտարարություն են գրում, թե թուրքերը սպառնում են մեր անվտանգությունը, նրանք փորձում են ավարտին հասցնել հայեր նկատմամբ, իրենց էլի 100 տարի ավել առաջ, որ օրինակի համար, որ ուղղակի դղաց ցեղասպանությունը։ Ոբերև ասեց։ Կարող այդպես չի։ Հիմա լավ Ենթարենք այդպես։ Ենթարենք այդպես։ Դու արձարագրեցիլ, ապա ի՞նչ ես դարող։ Քու լույսը ուր է։ Դու լույսը պետք առաջ է առաջարկես։ Նախ կնում են ասեն, մտավորականներ ասեն, երբ որ բանը, առաջին նախագահաճ է որ 97-ին այդ բանը խաղաղության այդ ծրագիրներ ելելում, որ մեր դիրքերը շահեկան են եւ այդ ինդիմադիրները վերկացան, թե ո՞նց թե Վազգեն Սարգսյանն էл, որ հայտարարեց մենք չենք կարող գնալ փողի ուճումների, որովհետև մեր դիրքերը ամուր են, այդպես այդ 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 չի եղա։ Այ այօրնակ այդ ժամանակ մտավարակալությունը պետք է վերկեն, այլև ղելացի կոչով հանդես գալի։ Միչո սա նորց ավջի, սահին ցավի։ Հայաստանի հարաբերության շրջանում է մեր մտավարականները, ցանկ օրինակ ազգային պատվիրակության հայաց գներողությունը, Հայաստանի հարաբերության պատվիրակության ռեկավարը ով է մտավարական գրող Ավետիս Աղարոնյանն էր, չե նա չէր ունկնդրում սթաբ դատող հայաստանի հարաբյական երևանում այստեղ գտնվող գործիչներին որոնք ասում են մենք թուրքերի հետ ուրիշ քաղաքացիություն ունեն են եւ չպետք է այդ մաքսիմալիզմը դնենք մեր քաղաքացիական ծragը։ Վերջը նրանք գնացին այդ զգασմունքների հետևից եւ ի՞նչ արեցին գնացին հասան մի կետի որ ստորագրվեց սևը արդյունքում մենք տարվելով սևը կորցրեցին նաեւ կարսը Եվ նույնը կարելի ասել, ասենք օրինակ մեծ մտաուրական, մեծ գրող, շատ մեծ դրամատուրգ Լև որ Շանտի մասին, որը բանակցում էր Մոսկվայում խորտայի միջավարության։ Երբ որ հələ չէր ձևավորվել բոլշևիկ կեպալական դաշինքը, հələ սաղմնավորվում էր։ Մա շատներն է, է խոսում այդ դրամասի, բայց ի՞նչ գիտեն նրանք։ Պաստերը, հա դա հա հատուկ ինձ մտchéր։ Այդ բոլշևիկ կեպալական դաշինքը այնպես է առկաացվում որի փښتը դա ամենակ մեջտեմ է։ Դա նեոսների, թառած անգլիացիների դեմ էր, դաշնակիցների դեմ էր, որ նັ້ນ զնեգուսներից քշի։ Մենք էս իրավիճակում ճիշտ կողմնորոշվում ենք։ Եվ շանդ ինչ արած, երբ որ Տերտերյանը իր պատվիրակության անդամ էր, շանդ եւ նա բանակում էր Մեքիշ Սամի հետ, նանկ առաջարկում էին, բանակցել, ասում են, մենք դեզից կտան, կտան։ Դեまあ կարողա չտան, բայց դու պետք է փորձես, դիվարակացությունը դրա համար է։ Որիշ որ քես համառ գտնում ես նախ ընտրելի, դա դառնես հնարավոր։ Եվ նա հրաժարվեց կտրուկ ճեով, որ հասած չէ, ես իմ ազգի ազգի ճարտարների հետ չեմ բանակցի։ Հիմա դա անցյալն է։ Օրինակ, ասենք, տնտեսականը մեերը մեզ միշտ պետք է ռեալ դատը ուրեմն ճիշտ վերլուծեն։ Եվ միշտ դառնան են մերանը, որի շուրջը խաղակը կա, ուժերը միավորեն։ Ես մտաժարականությանը վեր դասայինը մոտենում քաղաքական ուժերից տարօրակալությունը դա մի ուժ է, որը որը կարող է եթե համախմբվի տարաձայնությունների կողմից բոլորին կոչ անի համախմբելու, ոչ թե կոչ անի, ասենք, նա պետք է գնա, սա պետք է գա, դա տարբեր ճակատներ ունի։ Ես դեզ ասել, դա տարբեր ճակատներ ունի։ Ոմանք ասենք բա զրկվել են ինչ-որ բաներից, ինչ-որ աղբյուրներից, ինչ-որ աշտուններից, ու էլի կզրկվե, նա կինում է լայալ այդպես։ Այդ այդ տեսանկིས་ որ մտածում ենք Այսինքն դա պետք է լինի դա պետք է լինի անկախ մի հատ խորհրդատվական բան էլի եւ չարժնի իշխանություններից թե ասեն կարելի է ես քեզ խոր որտա ինքը պետք է վեր կնա ու անաչար անաչար ոչ մի ակոբյան հիմա մեր մտաւորականությունը ինչպես պետք է մտաւորականությունը գոնե հասարակագետը պատմաբանը այոս պատմության մասնագետը հայ քաղաքագետը պետք է ռեալ մտածի այս իրավիճակում ի՞նչ պետք է մենք անենք իշխանությունները ինչ պետք է անեն Եմի իշխանությունները լավ ատասնում են, ես կզգաստանան։ Ինչ պիտի դու անես հիմա։ Ինչ պիտի անես։ Եվեր կենանք ասենք լավ։ Օրինակի համար Զանգեզուրը տալիս են, Սյունիքը տալիս են։ Սա լույսում չի։ Սա լույսում չի։ Անթակը, այդ Թումանյանը, Հովանես Թումանյանը գնում էր 1905-6 թվերի այդ թաթարական այդ քրեվների ժամանակ, որը ցարական իշխանություններն էին նրա հørerել։ Սպիտակ դրոշը վերցրած գնում էր հայ այլի թաթարների գյուղերը եւ ասում եմ մենք բոլորը կգնան մենք այստեղ իրար հետ ենք ապրելու եկեք հաշտվենք որովհետեւ ժողովուրդները միշտ են ուզում խաղաղ ձեւով ապրել ժողով ոչ մի ժողովուրդ էլ պատերաց չի ուզում հիմա ասենք որ սա այս հիմա մի բան որ ես ասեմ կարողա որոշ լուսօղներ վերկանացնես ես ի՞նչ ասում չէ դա турքի турքին չի վերաբերում բայց այսինքն турքին չի վերաբերվում ո՞րն ասենք Թուրք մعارիլը գոզենան որ իրենց իրենց երեխաները, պատանիները դրան կրվում ու զով են։ Չէ, ինչպես որ մենք մեն, պենսկուկ դրանք են մայր, չէ, նրանք էլ չեն ուզում։ Դրան մի քանի քաղաքական ուժեր, հзոր քաղաքական գործիչներ դնում են, ինչ որ հարցեր են լույսում եւ ժողովուրդները, որոնք ուզում են խաղ ապրել, դժում են։ Այ այն օրինակ ասեմ ու ավարտեմ այս մասով։ Եթե էլի հարց կունենա, խնդրեմ։ Այո, ասենք օրինակ, եթե մի քանի օր առաջ կարտում եմ, որ ամերիկյան իշխանությունները գոչ են անում Ամերիկա Ամերիկայի բնակչնեն, որ որ չգնան Ուկրաինա չկրվեն ռուսների դեմ, որովհետև այդ դեպքում իրենք չեն երաշխավորում նրանց անվտանգությունը։ Բայց ինքը ասում է, որ եթե դու զինում ես Ուկրաինացիներին դեմ ռուսների, ես ռուսներին էլ չեմ արտարածում, ես որ այն այո, դա ուրիշ խնդիր է վերլուծել թե ինչի է սկրիվ եղավ, է սակամարտությունը։ Սը ռուսներին էլ չեմ արտաս, բայց տեսեք, բայց դրանց համար մեկ է, որ ասեք Ուկրաինա Ուկրաինայի խաղ բնակցությունը տնական դինում, ում դրանից վատ բան չկա։ Այ մեկը, որ իր տունը քանդում է, ուրիշ տունը սարկու, այտես ժողովրդական մի խոսք կա, էլի ասում են՝ քո տունը պետք չքանդես։ Դու ինքդ քո տունը պետք չքանդես։ Եվա, ով կզենա որ տնական դինի։ Մեր քեն այստեղից գնա մի հատ ուրիշտե։ Գնալու ծառայց պիտի մarasur es գնամ։ Այ ոնց որ ասենք հիմա հապկի հետ հապկից դուս գալու խնդիր ա դրված, դե պետք էս մի փաստ կարդացի, մի փոքր հանգստացա, եթե իհարկե ճիշտ է, որ վարչապետը դրելա խնդիր, որ հապկից դուս գալու խնդիր չի հիմա արծասվում։ Մասեն դու ուզում ես կոտունը փոխես, չե՞։ Հապկը էլ է խոսել, չե՞ հապկի մասին։ Հիմա հապկա թողնա մնա հապկի, አንտամ դու չես ուք մնա գուհարները լոցի, հիմա հապ պոմեմ թե հայտարարես հապկը այս էն է որ ռուսները մեր ծննակով ասես որ ռուսները չճանամիններ դրաvar ես ինքս միշտ ասել եմ հակալ նախածանցա ինչա հանի քո հարցը էլ խելոք լույս էս էս բոլորի մեջ շատ կարևոր դեր կարևոր անելալ մտավորականությունը որը չի արվում ամեն դեպքում պարոն Ներսեսյան չկան ավերժական դաշնակիցներ ինչպես նշվում է կան ավերժական շահեր շնորհակալ եմ ողջանդակելս քննարկման համար Եվ լեա լեա հույսեմ, որ ժողովրդի միստвар զանգված ինչպես նաև մտաւորականության կողքնդրի ձեր կողերը եւ մտեղություններ կան։ Հուսակ, ես էլ շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Զորավար ցեփու պատմական վերլուծական կենտրոնի հյուրներ, պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Աշոտ Ներսիսյանը։ Ոնց հանդիպում։